Դուք նայում եք Ռոֆ TV ալիքում, սա այն ինչպես միշտ ես, եւ այսօր ես մենակ չեմ։ Իմ հետ է Սամվելը։ Սա է Մարկը։ Ձեզ, ես Մարկն եմ։ Լավ։ Ուրեմն մեզ արդեն զադյանյան տվել են, բան, առավոտ շուտ եկել ենք ստե։ Հիմա մենք պիտի զադանյան կատարենք։ Ուրեմն ես ձեզ կբացատրեմ։ Ուրեմն պետք է գնդակներից մեկը ընտրենք, ավելի ճիշտ մի ռաունդ օրինակ էս գնդակով կամ մյուս ռաունդ էս։ Եթե գնդակը ընկնի ստեյով, մի այդ խաղակից ով գցել ենք դուրս է գալու։ Դե խաղանք։ Իսկ դուրս է գալու 5 րոպեով է դուրս գալու, հետո մտնելու են։ Գնացինք։ Հիմա նայ, սենց իրեք կռուկ պաս ենք տալի, հետո նոր էս գնդակով ենք խաղում։ Տենանք, հանկարծ չենք պարտավի 5 րոպեով։ Գնաց։ 1 2 Կարանք ինադու անենք, որ ընկնի։ Այնպես պետք է։ Всё, 3։ Հիմա անցնենք մյուս գնդակին, քանի չինգ է։ Գնդակով 3 կռուկ, լավ այն անցած ռաունդին մարդ չընկավ։ Հիմա արագ ենք անում ավելի։ Արագ։ Արդեն 2 կռուկ վերջացավ, բայց մենք պիտի էլի ռաունդ խաղանք նույն գնդակներով, հետո էլի թազա վարժություն կանենք։ Մենք պետք է Գնացինք։ Երեխեք, բաժանորդագրվեք, լայք դրեք։ Հիմա նորից էս գնդակով էլի։ Էսի ավելի արագ է, ավելի, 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 ավելի։ Երկրորդ կռուկ ու Տը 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 տը։ Ես 5 րոպե չեմ խաղում։ Դե սպասենք մինչև ես ազատվեմ ու մի սատանյան անենք։ Երեխեք ջան, արդեն 3 րոպեն անցել է որ ստեմ եւ շատ շատ շոգ է։ Հեսա արդեն 2 րոպե էլ սպասեմ ու հելնեմ տնենք մյուս զադանին ինչ է։ Երեխեք, արդեն ժամանակը լրացավ հազիվ, ես բարձրանում եմ եւ արդեն մյուս ռաունդը ինչ ասել են պետք է ասեմ։ Դե գնացինք։ Ուրեմն լսեք ինչ վարժություն է հիմա։ Էսի մի քիչ դժվար է, ավելի է դժվարանում, գնալով 5 վարժություններ մենք ունենք ստե անելու, հետաքրքիր որ անցնի, բան լինենք։ Եվ ձեզ բացատրեմ։ Պիտի 6 պաս տանք։ Ես իրան պաս տալի, ինքը ինձ հավասար պասերը։ Ու պիտի չընկնի էլի։ Ահա։ Այ տենց, իմացաք, պրոստը իրեքով։ Դե գնացինք։ Իրան, հետո Մարկը ինձ, հետո ես իրան, Մարկը ինձ, հետո ես իրան։ Ա, Մարկ եկալ ինձ, հետո իրան, ես իրան, սենց, Իրան, ես դուր ինձ։ մի երկու հատ էլ ենք անում, и всё։ Хорошо։ Արա, տվեք, Տվեք։ պաս, и всё։ Պրծանք, անցնենք մյուս չելենջին, մարդ չընկավ էլի։ Մի զադանյան մեզ ասե, այստեղ պիտի գնդակներ դնենք եւ մնա էլի 5 րոպե, մենակ չընկնի էլի։ Դե գնանք։ Նայ, Սամո, հիմա սենց ենք որոշում, քո գնդակը դնում ես այս ծակի վրա, ես էլ այս ծակի վրա։ Տենանք։ Արա, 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 արա։ Վահ, երանի քեզ։ Ինչ երանի։ Դի մնա 5 րոպե։ Արա չէ։ Արա ոնց։ Արա քոնը մնաց ելո։ Մի արա, մի արա։ Սյո, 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 բան մի արա, բան մի արա, սյո։ Մնաց երեխեք, հիմա 5 րոպե պիտի մնա, պիտի մնա։ 5 րոպե պիտի մնա, սյո։ Պաս, պաս, պաս։ Սպասենք։ Ահա։ Արդեն 5 րոպեն լրացավ եւ պիտի հանելն է անենք։ Մի արա, մի արա։ Որու բայց շոգիր մի հատ քամից ընկնում էր քո գնդակը։ Երրորդ չելենջը մենք կատարինք։ Այս չելենջում ճիշտ է մարկա չկար, բայց ոչինչ։ Հիմա մենք անում ենք մյուս չելենջը։ Մի քիչ երևի նստենք, մենք հանգստանենք մինչև ասեն մեր չելենջը։ Երեխեք, դե ինչ ասենք, հիմա պիտի 5 րոպե սրա վրա մնանք Մարկի հետ, քանի որ Սամվելը իրա ձեռը մի քիչ վնասվել է, ինքն է նկարում, հա։ Հիմա դե տենանք, որ մնանք 5 րոպե էլի, որ չելնենք ու հանգիստ բան անենք։ Դե արդեն եկեք կանգնենք այսենց մի հատ լավ կանգնենք։ Ասենց, նայեք, այսենց պետք է կանգնենք։ Օրոք, սա վերջին ռաունդն է, Մարկը չի տեսքի արդեն կրվել է։ Հա, ես ու Սաման ենք մնացել խաղի մեջ։ Հիմա մենք պետք է օդային մեր սպասել տանք, եսի հենց ընկավ ինքը արդեն չի ստանում մրցանակը, իսկ մրցանակը խաղալիք աշխարհի գավաթն է։ Գնաց։ Գնաց։ Այսենց մենք կրակի մեջ ենք մտել։ Ինքը ջոգիկ չի կպնում։ Բայց չկա ինա դու չկպնել։ Ինա դու եթե չես կպնում, այդի դաղալը։ Արա, հələ մենակ ես եմ 5 րոպե հել մնացել չեմ խաղացել։ Օրո։ Արա։ Ես պրոֆեսիոնալ եմ։ Այնքան պետք է անենք մինչև հելնի կամ է եթե տենում ենք ոչ մեկ բան չի լինում, չի մնում։ Քո պատճառով։ Դու տվեցիր ստե, ես սենց մարել ինքը ընկավ ու։ Լավ, եկեք չինգա չունգ անենք, որտեղ կռիվը գնա։ Չունգ։ Չինգա չունգ։ Օրո, չինգա չունգ։ Օրո, չինգա չունգ։ Չինգա չունգ։ 2-2 է, 2-2 է։ Սպասեք։ Չինգա չունգ։ Չինգա չունգ։ Այո, ես կայացի։ Այսօրվա համար այսքանը, դուք գնում Ռոֆ TV ալիքում, սա են ինչպես միշտ ես, եւ այստեղ Սամոն է, Սամոն, այստեղ Մարկն է։ Պակա։